Ցնումահից հետո իրենց նորակառույց տունը վարձով տվեց ընտանիքի կարիքները հոգալու համար, սակայն տիկին Այսիայի այս քայլը պատուհաս դարձավ թե նրա ընտանիքի, թե նրա գլխի։ Սեփականության վեճեր, տանտիրոջ իրավունքներ, սկեսրոջ քայլի ճակատագրական արդյունք ու տունը կիսելու վտանգ։ Այսօր արդեն Ասիա Ղարիբյանը պայքարում է իր տան ամբողջական հատվածին տիրանալու համար։ Ում հետ և ինչպես է պայքարում տիկին Ասիան, ով է որոշել պատերի և մուտքերի դասավորությունը և ինչ է ուզում տիկին Ասիան կիմանակ երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Ասիայի չինական պատը կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր առաջին հյուրը, տիկին Ասիա Ղարիբյանն է, նա այստեղ է։ Բարև ձեզ, տիկին Ասիա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես 16 տարեկան էի, երբ մի տարօրինակ դեպքի պատահականությամբ մարտի գնացիք, ինչպես ասում են։ Այդ ինչ դեպք էր, որ ձեզ մարտի տարան դրանից հետո։ Ես ապրում էի Մարաշում։ Ահա։ Լողացել էի բարձրացավ բալկոն, երկրորդ հարկ, շորերս լվացել էի, հին չուլ էի հակած, հրում էի տոնական զգեստս, մեկ էլ երկու տղամարդ անցան, մեկը բանակային։ Տոնական զգեստ։ Տոնական զգեստս հրում էի, լվացել էի։ Ինչ-որ տոնից հետո։ Չէ, հա։ Հա, լավ։ Այդ մի շկեղ շոր ունեի տոնական էր համարվում։ Հա։ Երկու տղամարդ անցան, մեկը բանակային շորերով։ Հետո հետ դարձան, նորից ինձ նայեցին, ինձ համար արտասովոր էր, որտեղ եղբայրս ինձ անուն ունի, որ հետ դառնող պետքա չլներ մեր բակում նայող։ Եկա մամայիս, ասեց, երկու հատ խուլիգան անցան, ինձ նայեցին, ասեց, աղջիկ ջան, աղջիկը նայելու համար է, խուլիգան անվանում։ Հա, հետո չանցա մի քանի րոպե, այդ երկու տղամարդը մի հոգի էլ ավել եկան մեր տուն։ Եկան ու առաջարկություն, որ մենք հավանեցինք ձեր աղջկան, ոնց էլի պիտի ուզենք։ Ես էլ սովորում էի ժամանակ, հետո ուզում էի բարձագույն ավարտել, բայց մամաս էլ 7 երեխա ուներ, տարիները վատ տարիներ էին։ Գնալ գալ, հաջորդ օրը մի 8 հոգով եկան, այնմիս օրը ամեն օր մի շաբաթ։ Հայրս ասեց, երևի թասիբով մարդիկ են, բալես սրանք։ Արի համաձայնվի, ամուսնացնենք էլ։ Մամաս էլ ասեց, չեմ կարողանում պահել, 5 աղջիկ, 2 տղա, շատ եք բալես, արի ամուսնացի, կամաց-կամաց թեթևանանք էլի։ Ես ասի, որ շան էլ տակ կգնամ, եթե այդքան բան կա։ Դուք չէիք ուզում։ Ես չէի ուզում, դաժե գնալուց ասում է, ես ինձ կթույնեմ, ասում է, ես ինձ կթույնեմ, բայց նենց հեղավ, որ հետո շատ լավ ամուսին դուրս եկավ, շատ հարգալից, իրանք չէին ուտում, լավ բաներ իմ դեմն էին դնում, հա, ընդհանրապես իրանք հարգանքով ժողովուրդ էին, բոլորի նկատմամբ, ինձ էլ այդպես դաստիարակեցին։ Կյանքի պատմությունը այդ դժվարություններով եւ այլն եւ այլն, այնուամենայնիվ ձեր ընտանիքը չնայած չկարող չսերվեց սիրուց, բայց այնուամենայնիվ սիրով ապրեցիք, ծնվեցին 3 զավակներ։ 3 զավակներ, մի տղա, 2 աղջիկ, այո, եւ 1 որդի։ Այո։ Ու հասավ ժամանակը, երբ դուք ձեր կամքից անկախ ունեցաք ձեր բակում չինական ճակերտների մեջ պատը։ Եկեք հասկանանք նախ եւ առաջ ինչպես հայտնվեցիք այս բակում եւ ինչպես կառուցվեց այդ պատը։ Ուրեմն ամուսինս մահից առաջ մեզ համար դե 3 սենյակ էր, կեսրարս նախապես, մի սենյակը նվիրեց մեծ տղային, մի սենյակը նվիրեց ինձ 150 մետր, 150 մետր հողով եւ մնացածը մնաց իրեն։ Անտեղ քարակուսիներ են նույնիսկ նշված, ես ունեմ այդ պայմանագիրը։ Հա։ Այդտենց ամեն մեկս մեր սենյակներում ապրում էինք, բայց ես կեսրարիս հետ, կեսուրիս հետ։ Հա։ Հետո ամուսինս տեսա, որ նեղված կա, երեխաների կոյկայի կրավաթի տեղ չկա, դաժե բակի մեջ ինքնակամ կառուցեց անձամբ մեզ համար, որ այնտեղ տեղավորվեն։ Անենց ստացվեց, որ ամուսինս արտադրության հետ կապված դժբախտ դեպքի պատճառով մահացավ 73 թվականի մայիսին։ Հա։ Ես ազ որոշեց այդ տները կիսատ մնաց այդ տունը, չնայած չավարտեց, չհասցրեց։ Այսինքն չկարողացավ այնուամենայնիվ երեխաներին արժանի մահճակալների տեղն ապահովել։ Իմ հարազատները հավաքվեցին տեկորս հետ, այդ տունը վերջացրին 75 թվին մոտ արապես։
մի տարի էլ բաստուրմ արեցի այդ ան մեջ, բռնվեցի, արաբկիրցիները բաստուրմ անող են, մեկ եկավ ինձ ասեց, արի փող դնենք, դու ղոչաղ աղջիկ ես, բաստուրմ անենք, ծախենք, օգտվենք, համել ամուսնուդ քարկը քաշես, բաստուրմ են արեցի, մատնեցի, եկան տարանների, բաստուրմ են, սուջուխը, 150 կիլո սուջուխ, բաստուրմա տարան, հետո այդ ինձ բռնող տղան, Խաչիկյան էր քյավարցի, միլիցիան, միլիցիայեր օբեխես էր, չիմացա, հա, որ իմացավ ամուսինս մահացածա երեք երեխա ունեմ անչապահաս, ինձ ասեց, գիտեք, տիկին ասա, ես իսկան գործ եմ արել, բայց իմ հոգու վրա քո գործը ծանրացել է, ես չգիտեմ քեզ ոնց օգնեմ, ասեց, ես չեմ տեսնում, ես վերևն եմ նաչալնիկների հետ, մեշոք ճարի, ինչքան կարաս լծրու տար, լծրել ենք, հիմի չեն կարում քաշտանք տանենք, եկավ, տեսավ, ճանապարհի կեսին ենք, մեքենան խոտվեց, եկավ, դրեց մեքենան, ասեց, ասա, ես կտանեմ, խաշմերուկը մինչև, ձեր դուն չեմ հասցնի, հա, դուք ընդեղից կտանեք, ովշեմ, այդքանը բերեցինք, ես, եթե ինքը նայում է այս հաղորդումը, ես կյանքում գոհ եմ մնացել իրենից, գոհ շնորհակալ եմ։ Այ դուք գոհ մնացել եք, թե չէ, այդ պարզ է, բայց ոստիկանության վերին խավը մնացել է, թե ոչ այս ամենից հետո, պարզ կդառնա արդեն մի քանի րոպեից հետո։ Սա կիսաբաց լուսամուտներն է մեզ մոտ այսօր Ասյանե իր չինական պատով։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դնդիտում եք երկրի գլխավոր թոքշոուն, մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր։ Հիշեցնում եմ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք դժվար կարծության մեջ են և այսօր հենց մեր օգնության կարիքն ունեն։ Դուք այս պահին ներքևի հատվածում էկրանների տեսնում եք կոորդինատներ, որոնքով կարող եք դրամական անվանական փոխանցումներ կատարել այն ընտանիքներին, ում ցանկություն եք։ Վերադառնանք Ասիային և իր չինական պատին։ Եվ այսպես, ինչպես է հայտնվում այս ամբողջ պատմության մեջ Ջուլիետա Գևորքյանը, ով էր նա։ Մենք այդ տները տվեցինք, կեսայս որոշեց վարձով տալ, որ երեխեքին կարողանանք հասնել, խնամել։ Մի քանի տնվորներ եկան, մինչև 77 թիվը, մի քանի տնվորներ եկան, լավ համերաշ ապրեցին, գնացին։ 77 թվից հետո Ջուլիետան եկավ վեշերով, երկաթել միլիցիա հետը։ Ամիսը 30 թե 25 000 փող էր տալիս, ամեն ամիս տալիս էր, չէր ուշացնում, որտեղ բաժնևարի չաղջիկ էր, հա, հետագայում ամուսին ուներ ինքը, որ եկավ, հետո ամուսինը գնաց, Ջուլիան տեսավ, որ պլանի տակա մեր տները, պետք է քանդվի, այդ ժամանակ եթե գրանցում էին ունենում, տուն էին ստանում, հա, ինձ ճիշտ ասած ասեց, արի ծախի, հա, այս տներդ, արի տուր ինձ ասեց, կամ 3000 տամ, թող ոնց կուզեմ գրանցվեմ, բայց գրանցում չկար, հա, պարզվեց, որ այդ միլիցիաներից մեկը իրա լավ ընկերնա, մեր թաղայիննա, ինքը թուրքա, լավ ընկերը, օրուջով, դե մոտիկ ընկեր այմ, ինչ ասեմ, մարդը թողեց գնաց, հա, սիրեկանն է եղել, սիրեկանն էր, հա, նման մի բան, մարդը թողեց գնաց մի քանի ամիս, հոկտեմբերյանից աղջիկ փախցրեց։ Դա իր կյանքի ընկերներ, թե ինքը ամուսինը։ Նա չէ, առհասարակ շատ ընկերներ ուներ տղամարդիկ։ Հա, հա, հետո պարզվեց, որ շատ ուներ։ Դրա համար կեսարս նկատեց, որ էսի չէ, մանեկող է։ Մեր հայատի բանը չի, այո, ասեց պիտի հանես։ Դե բայց… Հողը պտի տաս գնա։ Ես համաձայն, ես չէի կարա մերժեի կեսրարիս, մի տարի հետո, տարուկես հետո անցավ, կեսար չէր գրանցում, տվես դատարան, ես Ջուլիետան, դե սովրացրին երևի, տվես դատարան, որ ես 74 թվից եկել եմ, ոչ թե 77 թվից, հա, եկել եմ, այսքան փող եմ տվել, տուն եմ առել, չի թողում գրանցվեմ, դատավորը այդ բանը հետին ոնց են ասում, ամսաթվով, թե ոնց, տվեց, որ գրանցել, Ֆիլիպ Ղազարյաններ է ժամանակ, կարգադրեց գրանցել, թաղմասից եկավ, սիրուն այդ ազրբեջանցի միլիցեն ստիպողաբար վերցրեց դամավոն ու գրանցեց Ջուլիետային։ Ջուլիետային գրանցեց, մինչև այդ պայմանագիր էին ձևակերպել, իբրև գնել այդ տունը։ Հետագայում ինքը դատարան տվեց, որ օրինականացնի, շատ ուշ արդեն, ըտենց գրանցված մնաց,
Երկաշարժն եղավ, քանդելը վերացավ, արդեն մենք դարանք թշնամիներ, ինքը չէր եկել, որ երկարաբերեր, ինքը եկել էր տունը ստանար, գնար։ Ուր էր գնալու։ Վարձով, տունը ստանար, որ տները քանդեին, տունը ստանար։ Չստացավ, որովհետև չստացավ, որտեղ այլևս են նախապայմաններն ու պայմանները, որոնք գոյություն ունեին, չիրականացան։ Այո։ Հետո ինքը արդեն մեր հետ սկսեց թշնամանալ, որ իրան ձեռք չէ տալի մեր բակում ապրել, այն էլ վարձով։ Հա։ Այս ամբողջ ընթացքում ձեր կողքին ու ձեզ հետ տեսել է այն ամենն, ինչ Ջուլիան ձեր գլխի վերևով, ինչպես դուք եք ասում, բերեց ու տարավ, հենց ձեր դուստրը նա 17-18 տարեկան էր, այո, Հասմիկը Ղարիբյան գալիս է նաև մեկ տիկին Ջուլիայից, որ տիկին Ջուլիան քաղցր լեզու ուներ։ Ջուլիան շատ հետաքրքիր կին է, շատ հետաքրքիր խոսակից, քաղցր լեզու, չգիտեմ։ Երբ որ իրան պետք էր իհարկե, բնականաբար, շատ հաճախ մեր տուն էր գալիս, ամեն օր, ամեն րոպե, երբ ուզում էր, մտնում դուրս էր գալիս։ Մենք առանց այդքան տարվա մեջ ես ոչ մի անգամ իր տուն չեմ մտել։ Լավ, ինչ տեղի ունեցավ եւ ինչպես ծագեց կոնֆլիկտը Ջուլիայի հետ։ Խնդրեմ, իհարկե։ Ուրեմն սրանից հետո Ջուլիան տվեց դատարան, որ իր մասը սեփականացնի, բայց քանի որ այն ժամանակ ինքնակամ կառույցները չէին սեփականացնում, ինձ ասեցին, ես էլ ուզում էի փողը տամ գնա, տները չի քանդվում, ես ինչ անեմ, թշնամանանք, մնանք Հայաթում, ասի քո փողը վերցրու, գնա Ջուլիա ջան, ասին, որպեսի փողը տանք, պետքա գնահատենք, գնահատելու համար պետքա օրինական կառույցից մաս լինի, որ մենք գնահատենք, հա, դե ես համաձայնվեցի, ասի հա, օրինական մասից տվեք 20 քառակուսին, ամենը իր դիմումը 20 քառակուս, 17 քառակուս էր, թեկուս 20, հա, ասի գնահատեք, ես փողը տամ, թող գնա, հա, գնահատեց, ես հետո ես որոշեցի, տղես ասեց հիվանդ անտեր կնիկա, հիվանդ 8 նարկոզ էր տարել, մինչև այդ, մարդն էլ թողի գնացել էր, մի սենյակար թող գնա մեր, այն ժամանակ էլ սենյակը $1,500 էր, հա, դուք պատրաստ եք Ջուլիայից ձերբ ազատվելու համար այդ գումարը տալու։ Կյանքի գնով նույնիսկ։ Հա, հետո կեսաս մահացավ, կեսուրս մահացավ, ես մենք մնացինք անօգնական։ Վերջը Ջուլիան տվեց դատարան, այդ մասը հատկացրին Ջուլիային, գնա սեփականացրեց։ Սեփականացրեց, այն էլ ի՞նչ։ Օրինական մասը իմ սենյակների, մեջտեղի սենյակը, որ մի ժամանակ մենք ստեղ վառում էինք, բոլոր սենյակները տաք էր արդեն, իսկ հիմա այդ սենյակը տվել են իրան, մենք երկու փոքր սենյակ ընդեղա, մի փոքր սենյակ ստեղա, մի հին սենյակ ընդեղա, չեն կարողանում ապրել, մի քաոս է մեր ընտանիքում։ Բայց ինչպես ստացված, որ ինքը սկսեց տնօրինել ոչ միայն սեփականությամբ իրեն պատկանող, արդեն անկախ ամեն ինչից, հա, ինչպես հասավ սեփականությանը։ Այստեղ ես հաստատ այլև նաև այն վարձակալական տարածքին։ Ինքը մնաց վարձակալական տարածքում, ինձ ասում էր, ինձ տեղեկանք տուր, որ էսի իմն ու իմնա, ես ես եմ առել, այն նրանց էլ փայ ունեմ 20 քառակուսի, ես ասի չէ, Ջուլիա, կամ նա, կամ սա, իսկ իր տեղը, որտեղ ապրում էր, և պատուհաններն էր լավ, և դուր լուսամուտ, և այգու մեջ, նորինական, նորմալ տուն էր, բայց անորինական էր, ինքնակամ էր։ Դուք ձեր հարևանուհիներից մեկի և բարեկամական կապ ունեցող մի անձնավորության հետ, օրեր շարունակ փնտրում էիք բնակարան, որպեսզի գնեիք այդ մի սենյականը։ Կարինեի ամուսնու և տեկոր հետ։ Տիկին Կարինեն է Հովանիսյան այստեղ, նրան էլ դիմավորեցին։ Այդ բնական կոչվածը, որը գնելով պիտի ձերբազատվեիք տիկին Ջուլիայի ներկայությունից եւ քաղցր լեզվից, հա, եթե կարելի այդպես ասել։ Ջուլիան ոչ մի կերպ չէր հավանում որևէ տարածք, ճիշտ է։ Ոչ մի կերպ, ինքը մի ժամանակ պատճառաբանում էր, որ իբր Էջմիածնի տարածքում է ուզում, որ իբր ունի եղբոր տղաներ, ուզում է իբր թե նրանց մոտիկ լինի եւ այլն եւ այլն։ Բայց նույնիսկ այդ պարագայում բնակարաններ փնտրելու ժամանակ էլ ինքը չհամաձայնվեց ոչ մի տիպի բնակարանի, քանի որ արդեն տիկին Ջուլիան ուներ առողջական շատ խնդիրներ, ինքը ի վիճակի չէր ինքնուրույն տեղաշարժվելու։ Տիկին Ասիայի օգնությամբ էր ամեն ինչ առողջական։ Այսինքն տիկին Ասիա, դուք համել խնամում էիք հիվանդ։ Նաև խնամել է, այո։ Դա ցաներ վիրահատություն տարավ 14-րդ նարկոզով։ Ահա։ Ստամոքսից անմիջապես աղիքը դուրս գցեցին։ Ինչ ուտում էր ճաշի ժամանակ, այսպես որտեղ կարող էր դուրս էր գալի իր կղանքը, ստամոքսից անմիջապես դուրս, հա, իր ամուսինը էլ չէր կարողանում դիմանալ,
թորնում գնում էր, ամառը 8 ամիս գնում էր, 2 ամիս գալիս էր իր ամոտ, ընդամենը մի 2 տարի դա տևեց։ Ու դուք խնամում էիք այդ կնոջը։ Ես խնամում էի, որտեվ ես աղջիկ էի կորցրել 3 տարի պարալիզված, 28 տարեկան աղջիկ, ես չէի կարող հիվանդին անօգնական թողնել, թող ինձ եթե զանգեք իմ հարևանները կասեն ես ինչ մարդ եմ, ես հայասեր կին եմ, ես ազգասեր, մարդասեր, գերագույն աշջանի մարդասեր կին եմ, ես դրա գարշոքը թափում էի, վարանը, ես էլ հիվանդ, ինսուլտ տարած, ես իրան հոգնա էի անում, ինչև հիվանդանոց վիրահատության գնալը, ես զզվանցքից ինսուլտ տարա, իմ աղջիկը չգիտի, իմ տղան չգիտի այդ մասին, ես ինսուլտ տարան գա հիվանդանոց, 4 օր հետո ինքը մնաց անօգնական, տարան աղիքը կտրեցին անանցանելության պատճառով։ Ու ես արդեն հիվանդանոցից եկա, 10 օր մնացի աղջկաս մոտ, լսեցի, որ Ջուլիան սոսա հայտարարել, որ հարևանները օգնություն տան իրան, դեղորայք եւ բինտ առնի։ Հարևանս բժշկու էր, Կարինե էր անունը, եկելա կարը քանդելու, լրիվ փորը բացվելա։ Ինքը գրիժա ուներ մի ձմերուկի չափ, հազում էր, ամբողջ փորը դուրս էր գալիս։ Ու այդ աշճանի ես ամեն օր լվանում էի դրա վերքը։ Իմ համար մի տեսակ ծայրահեղությունից ծայրահեղություն է, կին, որը եկել, խապել, տիրացել, սեփականացել է մի բնակարանի, եւ միևնույն ժամանակ ում որ խապել է, աղջիկը գերագույն խոսքերն է լավ ասում, մայրիկը խնամել է եւ այլն իրեն հայրենասեր անվանելով։ Կողքից հայացքն ինչպիսին է այս ամենին ի դեմս ձեզ։ Ուրեմն ասեմ, ճիշտ է, տիկին ասյան շատ մարդասեր կին է։ Եվ Ջուլիան օգտվում էր իր այդ մարդասիրական պահերից, դրանից ելնելով ինքը շատ հակառակ բաներ արեց իր դեմս իրան իր թիկունքում։ Բանից պարզվեց այն դեպքում, երբ որ ինքը այդ բակ եկել է 77-8 թվականներին, ինքը թուղթ է ձեռք բերել գրանցման, որի փոր 74 թվականից գրանցված է Ասիայի օրինական մասի վրա բնակարանի։ Բայց ինչևիցե այն որ այն փաստը, որ ինքը 74 թվականին այդ բակում դեռևս չի ապրել, դա ինքնին փաստակերտիկների Հրաչ ջան։ Ամենակարևորն այն է, որ այս կնոջ հանդեպ այդ ամեն ինչից հետո փոխանակ գոնե իր ամուսնու, թեկուզ Ապորինի ամուսիներ, ինչևիցե գոնե նա տեր էր կանգնում, գիտեր, որ Ջուլիան մասն է բաժինա ունենալու բնակարան, գոնե տան համար իրան ինչ-որ ժամանակ առ ժամանակ այցելում է։ Ջուլիան գիտակցելով, որ հիվանդ է, բնականաբար առողջականն իրեն թույլ չի տալու հնարինս երկար ապրել եւ այդ ինչ կերպ ասաց համենայն դեպս ես դրան որակավորում չտամ, ձեռք բերված սեփականությունը վայելելու կտակ է անում, ինչպես դուք ասաց, այո, Աշոտի, առաջին կտակն է դա, որը հետո չեղյալ է համարվում, և երկրորդ կտակն է կազմվում, որի համաձայն ամբողջ նվիրատվությունը տեղի է ունենում Ջուլիայի եղբոր որդուն Կարենին, ճիշտ է։ Կարենը երբ հայտնվեց ձեզ մոտ։ Կարենը հայտնվեց Ջուլիային, արդեն մենք վիրահատությունը լավացել էր, վերքը այսքան էր մնացել, արդեն Ջուլիան քայլում էր, մի օր էլ հարբել էր, Ջուլիան հարբում էր, ընկավ թևը, կոտրեց 3 սանտիմ, փշրվեց ոսկորը, ոչ թևն էր աշխատում, ոչ ոտերն էր աշխատում, ամեն ինչ իմ վրա էր, ասում էի անեմ, ոչինչ։ Փոքրիկ դադարից հետո մենք լսում ենք արդեն չինական պատի հակառակ կողմի բնակիչներին, ինչ են նրանք պնդում, ով է այս ընտանիքը և ինչպես է հայտնվել այս պատերից այն կողմ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, որտեղ ինչպես հիշում եք, հնարավոր է ամեն ինչ և հնարավորինս գունավոր։ Դուք դիտում եք Երկրի գլխավոր թոքշոուն, շնորհակալություն բոլորին ուշադրության համար, կիսաբացը վերադառնում է։ Ասիա Ղարիբյանը ամուսնու մահից հետո իրենց նորակառույց տունը վարձով տվեց ընտանիքի կարիքները հոգալու համար, սակայն տիկին Ասիայի այս քայլը պատուհաս դարձավ թե նրա ընտանիքի, թե նրա գլխին։ Սեփականության վեճեր, տանտիրոջ իրավունքներ, սկեսրոջ քայլի ճակատագրական արդյունք ու տունը կիսելու վտանգ։ Այսօր արդեն Ասիա Ղարիբյանը պայքարում է իր տան ամբողջական հատվածին տիրանալու համար, ում հետ և ինչպես է պայքարում տիկին Ասիան, ով է որոշել պատերի և մուտքերի դասավորությունը և ինչ է ուզում տիկին Ասիան կիմանակ Երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Ասիայի չինական պատը, կիսաբաց լուսամուտներից ներս։
Եվ այսպես Ջուլիայի եղբոր որդու հետ կիսաբաց լուսամուտներն ունեցավ հեռախոսազրույց, առաջին հերթին մենք նրան հրավիրում էինք տաղավար, մեր այսօրվա քննարկմանը ներկա լինելու, բայց հրավերը մերժված է, ահա թե ինչ էր նա մեզ պատմում զրույցի ժամանակ։ Շատ հոգատարել է, ոնց որ մյուս մարդիկ իրանց ողքների հետ կարիքա ունեցե օգնել ենք, հետո իրանց պատճառով հենց ստացվեց էլի վիճակի չէր, թե ասենք ոնց որ իշտներ, հելներ, էփեր, թափեր, ստիպած բերեցինք պետանը խնամեցին։ Մոտավոր մի տարի պետանն է մահացել, հուղարկավորությունը էստեղ ենք արելի։ Ստիպված տեղափոխեցին հորաքրոջը իրենց տուն։ Չէ, հլը չէ, ամբողջ հիվանդության ընթացքում մի օր չեկան, մի անգամ եկան 3 ամիս հետո, ասին գիտես, թռչնագրիպ ենք, չենք կարողանում գանք։ Հետո մի անգամ էլ եկավ, այն մի եղբոր տղան էր իր հոգևորտին, իր հոգևորտին մյուս տղան էր, դրա համար դրանք խռովել էին իրարից, ինձ ասում էին, Ասիա ջան, խնդրում ենք, նայի, նայի, ես էլ ասեի, ինչ ասեն, ես նայում էի այդ մարդուն, թևն էլ լավացավ, վերքն էլ լավացավ, քայլեց, ձեռքերը արդեն աշխատում էր, հա, մեկ էլ որոշեց, մի հատ է զանգի աղբոր տղեկին, զանգեց, թե գիտես, Ռոզա ջան, ես Կարենի մորը, ես վատ եմ, շատ մեռնում եմ, Ասիան է ինձ խնամում, ես որ գնացել Ռոզայի մոտ, արդեն Ջուլիային որ տարան, Ռոզան ասեց, որ զանգեց, ասեց, արդեն մեռնում եմ, ասի Կարեն ջան, բերելու վախտնա, գնա բեր, եկան տարան, ես հետո գնացի, ասին, լսեք, մենք որոշել ենք, որ ձեր տան Ջուլիայի փողը վերցնեք, մենք իրարից հաշտ բաժանվենք։ Ձեր պատմելուց ես չգիտեմ իրականում ծիծաղամ թե լամ, այս սա այդ դեպքերից է։ Երկուսն էլ կարելի է։ Թույլ տվեք այսօր ծիծաղով միայն սահմանափակվել։ Կարենի հետ ինչպես հասակ դատարանի դուռը։ Կարենի փաստաբանը մի հատ օրենքի գիրք է։ Նենց դասավորեց, որ Ջուլիան իբրև ստեղ է ապրել 30 տարի իմ տանը, ոչ թե Բաքում, այլ 30 տարի ստեղ է ապրել։ Իսկ Ջուլետան, ես դոկումենտներ ունեմ, որ չէր կարող այդտեղ ապրել, քանի որ մենք կարիքավոր էինք բնակարանի, երկրաշարժից հետո մենք իմ երեխաները, անչափահաս երեխաներս, 9 տարեկան, 10 տարեկան աղջիկս, 8-րդ դասանի տղաս, իրենց համար սենյակներ կառուցեցին պալատկայի տակ, պալատկի տակ։ Տիկին Ասիա, եկեք լսենք, թե Կարենն ինչ է պատմում այդ դատական նիստերից, լսենք։ Ժամանակին 70-ականների սկզբներին ինքը Ասիայի կեսրավից գնել է, տվյալ տարածք էլի, դե կարծեմ փաստաթուղթեր կա, ես ուղղակի հիմա ցույց չեմ տալիս, ինչքանով առել, ոնց այլ է, որ թվականին այլ է։ Հորաքրոջը կողմից նվիրատվության կարգով 2009 թվականին քայլեր բեռնարկել էին, այն որ տան չուներ ինքը, երկի մուտքի տեղ չուներ էլի, սենյակը 4 կողմից փակ էր, մենք դիմել ենք դատարան օրենքով ամեն կարգով, դիմել ենք դատարանին, որպեսզի մեզ մուտք հասկացնի, դատարանը բնական է փորձագիտական ինստիտուտի հետ բանեց էլի, որտեղից կարելի է տալ, որպեսզի լուսավորության խնդիրը լուծի համերգում մուտքին, ու որոշել եմ ինչ որ մի տեղ մուտքը տան ու տվել են այդ մուտքը, ես կարամ ասեմ, որ մի քիչ ինքը բան դինա էլի, որ սրանից ես մի քանի ժամանակ առաջ ոստիկանության մեջ ասել, որ ես ինչ որ կերպ հաստատվերով եմ իրացեն, ինչ որ մի բանի կամ իրենք երեմի հորացուլես, ես ազինել եմ գնացել բաներով, հետո պարզվել է, որ ինքը որոշակի հաստատվեր կար, որ պարտավոր էր ներկայացել այդ ամեն ինչ ասելուց առաջ, ինքը չէր ներկայացել, նավա ես է ուտի կեր կթայ թղթերը տարածուս տվեցի, ոնց որ ասած այդ մի փորձանքի պրսվելի։ Ահա եւ Կարենը իր սա մեր Կարենն է, հա, Կարենը ոչ շուբանից տեղեկություն չունի, ոչ մի բան, մենակ հորկուրին եկավ տարավ, հա, երբ որ ժամանակն էր արդեն, հա, երբ որ անվանափոխում արեց, բրծավ հորկուրը մեռավ, պայմանագին էր կապել էլի, հենց անվանափոխում արեց, հորկուրը մեռավ, եթե Ջուլետան իմ տանը ապրելա, ես ոնց հետագայում դռներ, լուսամուտներ փոփոխեցի, դռներ բացեցի, սենյակներ սարքեցի, ես երբեք այս փաստերը առաջ չեմ բերել, ասել եմ թող իրանց փող վերցնեն գնան,
ինձ իմ երեխեքին պեչի է դրանց հարավ։ Այսինքն երբ որ դատական նիստերի էիք ներկայում, դուք այս փաստաթղթերը ցույց չեք տվել։ Ցույց չեմ տվել, ասել։ Ինչի՞։ Իմ հայցերը բոլորը եղելա ինքնարժեքով, գնահատել եմ 3 տեղ այնտեղ կան դոկումենտները, 3 կառուցագետի մոտ ես գնահատել եմ իրանց մասը, որ իրանց փողը վերցնեն գնան։ Մենք հաշտ ու համերաշ բաժանվենք, բայց այս մարդիկ ես չեմ հասկանում այդքան ապերախտ, ոնց կարող է ապերախտություն լինի մարդու մեջ։ Որքան է գնահատում դուք այդ տարածքն այսօր։ Ես չեմ գնահատում, այդ 20 քառակուսին գնահատվելա, 1 քառակուսին 80,000, երկրորդ անգամ հիմիկվա պայմաններում, որ Էշանա հələ մի տարի էլ առաջ, 75,000 1 քառակուսին։ Հենց հիմա ես հողից կեսը դրել եմ, ծախում եմ, որ սրանց փողը տամ գնան, իրարից բաժանվենք։ Բայց դուք համաձայնության սեղանին նստել եք, այսինքն բանակցությունները արվել են, որ դուք գնում եք, վաճառում եք իրենցից, թե դուք դա ինքնուրույն եք անում ամեն ինչ։ Ես հողս վաճառում եմ, որ սրանց հետ նստեմ բանակցություն, ասեմ, եկեք մարդ դարեք, իրարից նորմալ բաժանվենք։ Ես այն մարդ ունեմ, որ դուք ինձ այս ստոր ձևով եք ինձնից հեռանում։ Բայց դուք հիմա պատրաստ եք վճարելու մի բանի համար, որն արդյոք վաճառվում է, թե ոչ։ Պայմանավորվում եք 5000-ի վրա, մաման գնում է խոսում, որ 5000 հա տալիս են փոշման մեջ, 5 չեն գուզում, 7 են գուզում, 10000 դոլար։ Հասավ 10000-ը։ Անընդհատ բարձրացնում են գինիրը։ Այսինքն այդ 20 քառակուսի մետրը գնահատվում է 10000 դոլար։ Իրենց ասել։ Անդուր, մի հատ լուսամուտ ունի, դուրել չունի։ Ես իմ դռները շարեցի, որ տվեց Կարենին, դուր չունի։ Կարենին էլ, որ տարավ Ջուլետային, ասեցի, Կարեն ջան, փողը վերցրու, ես կնկան մի հատ նորմալ պահեք, մինչև մեռնելը։ Ինչքան էլ ձեզ կմնա, 3 ախպերեք, դրեք բիզնեսի մեջ, 5000 տալիս եմ էլի, տղա ջան։ Չէ, 8000։ Հետո էլ 8000 ասելա, 8 եմ տալի։ Չէ, 10000 մի ամիս էլ հետո։ Մինչև ուր է բարձրանալու սակագին այս 20 քառակուսի մետրի եւ վերջապես, ի՞նչ է հենց կիսաբաց լուսամուտների եթերում Կարենն առաջարկում Տիկին Ասիային փոքրիկ դաթարից հետո այս պատմության վերջակետ դնող պատասխանները մեր եթերում, հեռու չգնաք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, սա երկրի գլխավոր թոքշոուն է, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտներն, այսօր մեր ուշադրության կենտրոնում Ասիան է և չինական պատը, վերադարձը անխուսափելի է։ Եվ այսպես ես առաջարկում եմ զրույցը շարունակել, միանգամից վերջին հնարավորությունը Կարենին տալով արտահայտվել երկրի գլխավոր թոքշոուի եթերում, ինչ է նա ասում մեր միջոցով Տիկին Ասիային, նայեք էկրանին։ Այնուամենայնիվ Կարենը մեծ այսպես խանդավառությամբ հենց ձեզ կառաջարկի առաջինը գնել բնականը, եթե ամենակարևորը, եթե նա որոշի վաճառել բնակարանը։ Մարիաննա Պարոն Եգանյան, եկեք այդ մի ամբողջ մեծ փաստաթղթային փաթեթից հասկանանք, ինչ էիք այսօր վերջին 50 րոպեներին եւ մինչեւ դա հասկանում այդտեղից։ Իրոք շատ բազմաճյուղ ճյուղավորված վեճեր են մի քանի, և այստեղ որը որից հետո է հասկանալու համար
կարծում եմ, որ ավելի խորը վերլուծության եւ ուսումնասիրության խնդիր կա, բայց մի երկու հարց ինձ այնուամենայնիվ հետաքրքրում է։ Վճռում ամրագրված է մի փաստ, որ 2001 թվականին վճիռ կա, որով հաստատված փաստ է, այլևս որ դուք 3000 ռուբլով վաճառել եք այդ տարածքը 74 թվականին։ Այս գործի մեխը, որի վրա կառուցված է մնացած հանգամանքները, այդ պայմանագիրն է։ Այդ պայմանագիրը կա, գոյություն է ունեցել, իրականում կնքվել է, թե կեղծ փաստաթուղթ է։ Կեղծ է, բադայա իմ բողոքը։ Պայմանագրում ստորագրությունը ով որ դրել է, կեղծ է եղել։ Այո։ Իսկ ձեր կարծիքով ով է կազմել այդ պայմանագիրը։ Դուք։ Ես։ Որտեւ ինձ պետք է եղել իմ անօրինական տունը տամ Ջուլիային, ոչ թե կեսրարիս տունը։ Կեսրարի տունը արդեն բաժանված էր։ Մի սենյակը տեքորս, մի սենյակը ինձ, մի 150-150 հողով, մի սենյակն էլ մնում էր կեսրարիս։ Իսկ այդ պայմանագիրը երբ եք դուք կազմել։ 77 թվին։ Այ դա է հենց մեր կեղծիկը, իմ վնասը հենց դա է։ Որ ինձ համոզեցին այդ ձևի, ես ինչ գիտեի հետագայում ինչ ա լինելու։ Մեկ ասում էի տները քանդելու են վերանա։ Այ դա այդ կեղծիկն այն, ես մի անգամ պայմանագրում դուք դատանում դուք հայտարարել եք, որ պայմանագիրը դուք կեղծել եք։ Չէ։ Պայմանագիրն է հիմնական այն ապացույց, այն բազան եղել, որ ձեր հակառակորդը ապացուցել է որպես սեփական գույք բարեխիղճ տիրապետելու հանգամանքը։ Դուք ձեր փոստն եք փորացել։ Բայց ինքը չի տիրապետել, չի ապրել այդ տանը։ Ինչ կապ ունի, եթե պայմանագիրը դուք եք այդպես կազմել, ճիշտ է։ Իհարկե։ Պայմանագիրը եղել է, որ ասենք վաճառվել է, չէ՞, վաճառվել է, բայց ինքը մնացել է իր այդ բնում։ Անօրինական բնում ապրել է մինչև հիվանդանալը։ Դատարանը որտեղից պիտի իմանար ինքը որտեղ էր ապրում եւ դա որքանով է տուն կամ որքանով է բուն։ Ես ասում էի, բայց գրանցում չէ լինում իմ ասա։ Իմ ճշմարտությունը չէր գրանցում, իրանց սուտը գրանցվում է։ Նիվետ այ սուտը։ Իրանց սուտը հիմնված է փաստաթղթի վրա, որը դուք հայտարարում եք, որ դուք ինքներդ կեղծել եք։ Բայց ձեր փաստերը որևէ փաստաթղթային հիմնավորում չունեն։ Պարոն Եգանյան, Մարիանա, մեզ այս դեպքում անկեղծ ասած ճանապարհորդությունը դեպի անցյալ որևէ կերպ օգնության չի հասնելու։ Ինչ անել հիմա։ Իմ սենյակը քանդում են, որտեղ ես ապրում եմ, դուռ չունի, կարող է լուսամուտի կողքից դուռ բացի դեպի փողոց։ Հիմա իմ սենյակը ասում են քանդի ինքդ, քանդի քո սենյակը, այդ մարդուն դուռ դուրը տեղից։ Չէ, մեկ րոպե։ Անցնենք հաջորդ վճռին, գոյություն ունի դատարան, գոյություն ունի դատան, այս վճռի երկրորդ մասը հստակ կանոնակարգում է ձեր հարաբերությունները այդ ուղությամբ, այսինքն թե ինչպես պետք է բաժանվի, չնայած իմ համար շատ տարօրինակ է երկու վարույթները, երկու խնդիրները մեկ վարույթում քննելը, բայց ամենայն դեպս դատանը գտել է եւ դատանի վճիրը մտել է օրինական ուժի մեջ, անքննելի է դա։ Օրենք է։ Այ երրորդ կետով ձեր միջև արկա տարածքների բաժանումն է տրվել։ Հիմք ընդունելով փորձակնությունների ազգային բյուրո պողակի 2011 թվականի ապրիլի 6-ի եզրակացությունը։ Այս եզրակացությունից որևէ շեղում, այս վճռից որևէ շեղում հնարավոր չէ։ Չի կարող լինել։ Եթե նրանք իրենց գործողությունները այս վճռից, վճռով սահմանված պայմաններից դուրս են կատարում, միանշանակ դուք կարող եք արգելել դա։ Այս վճռով ընդամենը մեկ ինքնակամ շինության քանդման մասին է խոսքը գնում, 13.45 մետր, իրենց գործողությունը սրան են վերաբերում։ Այո, իմ ննջարանն է։ Հարգելներս, վճիռ կա, օրինական ուժի մեջ մտած վճիռ կա, օրենքի պահանջն է, սա օրենքին հավասար ուժ ունի։ Եթե նրա գործողությունները այս վճռից են բխում, որևէ բան չի կարող կատարել։ Իհարկե։ Այդ տարիների ընթացքում ինչի մուկներով եք դուք թույլատրել, որ Ժուլիետան բնակվի այդտեղ, այսինքն վարձավճար է ինքը վճարել։ Սկզբից։ Հա։ Այո, վարձավճար վճարել։ Բա հետո։ Մի երկու ամիս իրեք ապրեց, հետո որ տեսա պլանի տակա, ասես չեր չեմ վճարի վարձը։ Ահա։ Ավելի լավ է ես փոխտամ ձեզ, ինձ թույլ տվեք գրանցվեմ։ Ու գնաց կեղծ։ Եվ ինչքան գումար այդ 3000 ռուբլին։ Հայ 3000 ռուբլին։ Եվ այդ 3000 ռուբլու հիման վրա էլ առու վաճառքի պայմանագրի տեսքով ձևակերպել տվեց փաստորեն։ Հա, ինքը պայմանագրի ձևով դասավորեցին։ Ես օրենքներ ինչ էի հասկանում։
ամուսինս նորմալացածիր է երեխան բժիշկ մոլորված կնի։ Իրականում պայմանագիր այսպես թե այնպես եղել է։ Այո։ Ուրեմն եղել է դա 1974 թվականին, բայց ձեր ամուսինու եւ Ժուլիետայի միջև է եղել, բայց այդ պահի դրությամբ ամուսինս չի կեսրասա, բայց ոչ չի եղել։ Կեսրարի դուրս էր անում իրան։ Կեսրարի այդ ժամանակ միակ սեփականատերն էլ կեսրարն է եղել։ 1974 թվականին կնքվել է ձեր ներքին առողջարարքի պայմանագիրը։ Այնուհետև ձեր ամուսինը 18-081 թվականին 1984-ին օրո։ Թեկուս, թող լինի 77-ին, բայց ձեր ամուսինը անտեսելով այդ ներքին առողջարարքի պայմանագիրը 81 թվականին ներկայացել է կադաստր եւ ներկայացրել է իրեն որպես միակ սեփականատեր ու ներկայացրել է հիմքի ժառանգության վկայագիրը։ Ու ամբողջ գույքը գրանցվել է իր անունով։ Այնուհետև Ժուլիետան իմացել է դրա մասին, 2001-ին դիմել է դատարան, ներկայացրել է, որ կա ներքին առողջարարքի պայմանագիր, ուստի ինքը նաև համասեփականատեր է հանդիսանում։ 2001-ին ճանաչվել է համասեփականատեր, որտեղ հողային օրենսգրքի համաձայն եւ հողի սեփականատեր եւ բնակարանի սեփականատեր, այդ հատվածի եւ հատվածի, այո, որտեղ հողային օրենսգրքի համաձայն տնամեր ցողամասը եւս եթե գնում ես բնակարան, այդ անշարժ գույքի տակ գտնվող եւ տնամեր ցողամասը ինչպես նաեւ եւս վաճառվում են եւ դու դառնում ես մեխանիկորեն նաեւ այդ հողակտորի սեփականատեր։ Դրանից հետո 2001-ին դառել է համասեփականատեր։ Այս պրոցեսում որևէ ապօրինի բան չկա արված այս հատվածի հետ կապված։ Ներս Մարիանա, դեքին այսան հնարավորություն ունի ապացուցելու, որ ինքն է այն սխալները թույլ տվել կամ ինքն է այն կեղծիքների հեղինակը եղել, որոնք այսօր այս իրավիճակին են հանգեցրել։ Ես մեկ բան ավելացնեմ Մարիանայի խոսքին, այստեղ ողջ խնդիրը կանում է նրանում, որ մեկ այլ վեճով ՀԱԿԴ 3292 գործով դատարանը դիտարկել է, որ այդ տարածքը 20.1 քառակուսի մետր տարածքը համատեղ սեփականություն չի, դա առանձին գույք է, առանձին միավոր է եւ կողմը չի կարողացել փոխադրել դադարեցնել սեփականության իրավունքը։ Եթե համատեղ սեփականություն լիներ, այս նորմը կգործեր եւ կարող էր խնդիրը լուծվել, բայց այսօր դա առանձին միավոր է և կողմին չես կարող պարտադրես, որ իրավունեցվածքը քեզ վաճառի։ Ինչպես դու զգալ այս օրենքի Բերմունդյան երկրում։ Ընդհանրապես դիմում բողոք քրեական մարմինների, չնայած իր դեմը բողոքվելու դա։ Ահա։ Ա թող իմ դեմ լինի, ես եմ կերտիկն արել։ Դուքները ձեր դեմ պիտի բողոքեք, դիկին այսա։ Հաջան, ես իմ դեմ կբողոքեմ, որ ժամանակին սխալ եմ գործել։ Չէ, որ կեղծել եք փաստաթուղթը։ Կեսրար ինչի՞ց է խաբարի խրճ կեսրար։ Ես իմ տունն եմ ծախի, այն դրսի անօրինական տունը։ Է դուք ո՞նց եք վաճառել, եթե սկեսրանն է եղել կողմը գործարքի։ Ես եմ վաճառել իմ անօրինական մասը, որտեղ պետք է ապրեի։ Չէ, բայց գործարքի կողմը ախր եղել է ձեր սկեսրար, որտեվ ինքը։ Չի եղել, մենք կեղծել ենք նրա ստորագրությունը։ Բայց չէ, 7-ը։ Ինձ նստացրեք։ Ահա, կեղծել եք ստորագրությունը։ Դե հիմա ձեր դեմ պետք է բողոքեք։ Ես դրա մասին եկել եմ։ Պարոն Եգանյան, Մարիանա, մենք հիմա խոսում ենք ֆիկտիվ փաստերի մասին, խոսում ենք մի բանի մասին, որը այս կինը ինքն իր խելքով որոշել է անի, որպեսզի ինքն իրեն լավ վիճակում դնի, հասկանում եք։ Ինքը իր փոսը փորել է, նստած ներքևից, հիմա մեզանից օգնություն է խնդրում։ Քաղաքացիական գործով փաստ է, սպարտը հայտարարում է, քաղաքացիական գործով ապացույց հանդիսացող փաստաթուղթը կեղծել է։ Գիտե, հա։ Դիմեք դատա, դիմեք ոստիկանություն, ապա աբսուրդը նրանում է, որ դուք ձեր դեմ արդեն բողոք եք ներկայացրել։ Հա, ես իմ դեմ եմ բողոքում։ Ես ոն խոստովանում եմ։ Ես խոստովանում եմ։ Դեկին Օրբելյան։ Գինասյան կարծում է, որ խորհրդային տարիներին արված կեղծիքի համար այսօր իրեն չեն պատժի, ես չգիտեմ ճիշտն ասած, իրավապահ չեմ։ Համենայն դեպս ես հասկացա, դուք եկել եք այստեղ օգնության համար, դուք օգնություն եք խնդրում։ Իմ կողմից ձեզ մեծագույն օգնություն։ Ես կխնդրեմ Աստծուն, ես կխնդրեմ բոլոր բարի մարդկանց, ես կխնդրեմ ձեր հակառակորդ կողմ Կարենին, որպիսի բարյացակամ լինեն ձեր նկատմամբ, որպիսի դուք առողջ լինեք, որպիսի դուք ձեր նախկին հարևանուհու նման չտարապեք հիվանդություններով եւ ապրեք խոր եւ երջանիկ ծերություն։ Ընդհանրապես այսքան ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Պարոն Աբրահամյան, դուք մեզ հետ հավասար այստեղ շատ տարօրինակ պատմություններ ու դեպքեր էիք լսել, բայց ինձ թվում է սա համենեն դեպս արժանի է ուշադրության։
Արժանին, արժանի հրաշ ջան, բայց ես ամբողջս ընթացքում փորձում եմ հասկանալ, անկեղծ ասած, ինչով ես կարող եմ օգտակար լինել, կամ իմ խոսքը ինչքանով պետք է նպաստի, նպաստավոր լինի, ու չեմ կարողանում ճիշտ ասած գտնել տարբերակ։ Այն որտիկին ասյան հրաշալի զրուցակից է եւ հումորով լի, ես կարող եմ փաստել, հաճելի զրուցակից որպես, այն որ սխալը տեղի է ունեցել իր կողմից եւ ինքն իր դեմ, ինչպես արդեն ասացիք, հիմա բողոք է ներկայացնում անկեղծորեն, այդ ամենը հասկանալի է եւ հասկանալի է մի բան էլ, Կարենի խոսակցության մեջ ուշադրություն դարձրեցի մի նախադասության վրա, որ Կարենն ասաց, այդ տարածքը կարելի ասել իմն է։ Այսինքն ես հասկացա այստեղ, որ այնինչ ամենասկզբում ես հասկանում էի եւ զգում էի, իրականում այդպես է։ Մարդիկ ուղղակի օգտագործել են Տիկինասիայի եւ բարությունը եւ մարդամոտ լինելու հանգամանքը եւ նաեւ լավ մարդ լինելու հանգամանքը եւ նաեւ օրենքների չիմացության պահը օգտագործել են ժամանակին եւ հիմա տիրացել են տարածքին, ամեն կերպ ցանկանում են հնարավորինս ավելի օգուտներ քաղել։ Այդ ամենը ներողություն, այդ ամենը հասկանալի է, ինձ մնում է միայն ավելացնել, մասնագետների խնդիր է այստեղ ավելի շատ եւ օրինապահ մարմինների միջամտություն։ Ի վերջո, ամենավերջում, մեզանից պետք է արմատախիլ անենք այդ երևույթները, դրանք շատ վտանգավոր երևույթներ են, մտնես ինչ-որ մեկի տուն, օգտվելով նրա բարությունից եւ հյուրասիրությունից, հետո տիրանաս ամեն ինչի։ Կարծում եմ այժմ Տիկինասյան խորը հիասթափություն է ապրում միայն նրա համար, որ չափազանց նվիրված է եղել հարևանին, հա։ Դա արդեն ծանրացնում է այս հոգեվիճակը։ Այն որ կա խնդիր, այն որ կան աշխարհում շատ վատ մարդիկ, ովքեր օգտվում են բարի մարդկանց, չգիտեմ, մեծահոգությունից, դա միանշանակ, բայց դա կարծում եմ իրավաբանների խնդիրն է այս պահին։ Կոնկրետ Տիկինասիայի հոգեվիճակի հետ կապված, կարծում եմ ավելի շատ ծանրանում է այդ հոգեվիճակը միայն նրա համար, որ ժամանակին շատ նվիրված է եղել։ Եթե չլիներ այդ չափից դուրս նվիրվածությունը, մարդասիրությունը, այդ, չգիտեմ, նույնիսկ կարծում եմ ինքնազոհությունը ինչ որ հարցերում, այսօր Տիկինասյան այսքան մեծ ցավ չէր ապրի։ Իսկ ինչը վերաբերվում է Կարենին, կարծում եմ ամեն դեպքում ցանկացած մարդու մեջ գոնե մի քիչ ապրում է մարդ, ու հուսով եմ, որ այդ մարդը գոնե հաղորդումից հետո կարթնանա ու գուցե թող չնվիրի, բայց գոնե վաճառի այս մարդկանց իրենց տարածքը։ Սերգեյ, դուք ումից եք սկսում Տիկինասյայից, նրա այս երեկոյի աստղը լինելուց, այո, ժամանակին եւ կար ռուս դերասանուի լեգենդ, կինո լեգենդ Ֆաինա Ռանևսկա, այո, ես նայում եմ եւ հաճույք եմ ստանում եւ մի պահ, երբ որ պատմում եք, ցանկություն առաջացավ երևի մեկ ամիս ձեր Բաքուն բնակվելու, ձեր ներկայությունը, ձեր այդ շփումները, անմիջականությունը, կատակները եւ շատ այսպես Սերգեյ, գուցե դուք այնուամենայնիվ Կարենից գնեք այդ 20 քառակուսին։ Ես կարող եմ ինչ որ բան ասել, խելացի մարդը, որը փնտրում է տուն, չի գա, չի գնի, որպիսի ապրի այնտեղ։ Նա շատ լավ դա գիտակցում է։ Ինչու է անում սա, որովհետև մտածում է, որ կկարողանա, դուք ունեք երեխաներ, որոնք ամուսնացած են, կայացած են կյանքում եւ այլն եւ այլն։ Պարզապես գինն է բարձրացնում, հասկանում եք, օդից եկած մի հատ ժառանգություն է, որը ինչու պետքա բաց թողնի, եթե նա թակավոր է, եթե դա արդեն իրենն է եւ այլն եւ այլն։ Եթե նա սկզբունքների մաչելի ասեմ, պրինցիպի անգել, դուք էլ ընգեք ձեր պրինցիպի, փառք Աստծո, դուք տնամերձ էլի տարածք եք, չէ՞ սարքել, հիմա կամ ուզում եք սարքեք, ես այդպես հասկացա, որ բնակական կա, նորը կա, այո, նորը կա, չէ՞, թող նոր առանցին չես, բոլորը մի հատ կոմպլեքս է, բաց են բոլորը իրար, հա, բայց դուք նորացրել եք, չէ՞, ինչ որ մի մաս կծվելա, չէ՞, նոր, որ ասեցիք հիմա որպեսի հանգիստ եք քնում, որ չբան չանի ձեր գլխին, բան սրա դուռը նրա մեջ է, նրա դուռը նրա մեջ է, այս դուռը 4-ը դուռ անեց այս սենյակս։ Հասկացա։ Շուրջին տնե սենյակը։ Բայց դուք նաև ինչ-որ մի բան վերանորոգել եք, չէ՞, ձերը, նոր բան կառուցել եք,
Դե այդ նոր իրենք ուզում են դա քանդել իրենք դա։ Մենք այդ նորն ենք քանդում։ Այդ համեմատաբար նոր դուրսացան ինքը դուրս գանդել տան Ինքը իր այդ փակ տարածքից, պատուհանից դուրս արքի, դուրս գա։ Չի գալու։ Հասկանում եք, չի գալու։ Ես կանեմ, եթե դուք այդպես անեք։ Ինչու եք անում, եթե վաճառի, հա, բայց նա դա չի անի։ Բայց իմ տղեն հանգիստ։ Նա գումար չի ծախսի մի բանի վրա, որը իրեն գումար շատ շուտ չի բերելու, որովհետև դուք էլ որպես կարծում եմ, ձեզ հա դիմեմ, ինքնասեր ընտանիք չեք առաջարկի շատ ավելի բարձր գին, որը առաջարկում է նա։ Այդ սենյակի համար, այլ դուք կտակ օրենքով հաստատած գինը միմիայն, որովհետև ձեզանից սպասվում է իրենցից պրծնելու այս վիճակը։ Եվ շատ դեպքերում մարդիկ այսպես պրծնելուց, բայց եթե չի իսկապես դիմում են այն քայլերի։ Մի արեք դա։ Թող իրա այսքան տարածքը մեկ պատուհանով եւ թող գա պատուհանից էլ ներխուժի եւ եթե վաճառելու լինի հանկարծ գտնի հաճախորդ, գնորդ ներողություն, թող պատուհանից ներս մտցնի եւ դուրս հանի։ Այդքանը կարող եմ ձեզ խորհուրդ տալ։ Չուզեցի ընդհատել հարգելի Ազատի խոսքը, դուք նշեցիք, որ օգտագործես կարեն այսպիսի բար, որ կարելի է համարել ես սեփականատեր եմ, իրական զուտ մասնագիտական եզրակացության տեսքով էլի նշեմ, որ 2009 թվականի Ժուլիետան մինչև իր մահը նվիրատվության պայմանագիր է արել, Կարեն Արմենակյանին է նվիրել։ Դրա համար սեփականատերը հիմա այդ գույքի հանդիսանում է հենց Կարենը։ Իսկ ինչ վերաբերում է տիկնոջը, շատ հաճելի կիներ, շատ հետաքրքիր պատմություններ, շատ տարբեր սուր իրավիճակներով, որոնցից դուք փորձել էիք դուրս գալ եւ ստացվել էր ձեզ մոտ, բայց այս մի դեպքը պետք է համակերպեք, որ իմ կարծիքով չի ստացվի, որովհետեւ դուք 3000 ռուբլին, եթե մենք դիտարկենք 74-77 թվականների դրությամբ, դա հենց գույքի գումարի չափ է, որտեղ 3000 ռուբլին փոքր գումար չէ։ Եվ վարձատրություն այդքան ամիսներով վարձակալելու փոխարեն երևի Ժուլիետան հարմարվել է տանը, ասել է վարձակալության փոխարեն գնեմ ես տունը եւ դուք այդ 3000 ռուբլին վստահ եմ որ ստացել եք անձամբ, դուք եք ստացել այդ գումարը եւ իրա փոխարեն ստորագրել եք։ Հաստատի այդ կինը գումարը տվել է, ճիշտ է, այլ անձերի միջև է եղել, շինցու գործարք դա կեղծ գործարք է, բայց համենայն դեպս եւ այստեղ իրականում իր ապորինի հիմք չկա իր կողմից սեփականության իրավունքի ձեռբերման, որտեղ նա վճարել է այդ գումարը եւ գնել է ցեզանից Սեզանից, բայց փաստաթղթով երկուսը ցանցավոր համաձայնության եք եկել եւ վատ հետևանքներ եք առաջացրել իրական սեփականատիրոջ ժառանգների համար։ Չնայած միշտ հաշտությունը եւ բարի դրացիական հարաբերությունները հաստատելը ամենաճիշտ ուղղությունն է կոնֆլիկտի լուծման, բայց փորձը ցույց է տալիս, որ մարդը հաշտության է գնում այն դեպքում, երբ որ կորցնելու բան ունի, զգում է, որ կորցնելու է։ Որպեսի ձեր արածի նշանակությունը, կարևորությունը դուք զգաք, թե ինչ եք արել դուք ձեր դեմ։ Ես ասեմ ավելին, որ 2001 թվականի մայիսի 8-ին վճիռ կա, որով ձեր կեղծած պայմանագիրը վավեր է ճանաչվել։ Հա, դա է, էլ իմ տունը քանդե։ Հասկանալի է, ուրեմն ճանապարհը, որ հնարավոր է ինչ-որ ճանապարհով ինչ-որ մի արդյունքի հասնել, կեղծ լինելու փաստը հաստատվի դատավճռով քրեական մարմնի կողմից։ Ինչի՞ է դա խորհուրդը տալիս։ Քրեական պատասխանատվության ենթարկենք այս տիկնոջը ստարկ։ Չէ, ես խորհուրդ չեմ տալիս, որ գնացեք քրեական պատասխանատվություն։ Ուղությունն է, միակ ուղությունը, որ հնարավոր կլինի 2001 թվականները, ես խորհուրդ չեմ տալիս։ Ճիշտ եք անում։ Մարդը գիտակից մարդ է։ Եթե ինքը առաջարկը կվերցնի, պոտենցիալ կանանավոր։ Եթե այդ մարդը կընդունի այդ առաջարկը կվերցնի եւ վերջապես չգիտեմ ինչ անի։ Ես ընդունում եմ ձեր առաջարկը։ 2001 թվականի վճիռը այդ հանգամանքով պետք է վերանայեք, որ կարողանաք շարունակել։ Եկանյան, մենք կտեսնենք, ինչպես ասում են, դեռ ողջ առողջ ենք, ժամանակն էլ ցույց կտա։ Եվ վերջում տիկին, այսա ինձ հետաքրքրող ամենակարևոր հանգամանքը։ Այդ կարմիր փաթեթավորմամբ ի՞նչ էիք դուք այսօր բերել տաղավար, որ պինդ-պինդ պահում էիք ձեր կողքը։ Ես ուզում եմ ապացուցեմ, որ ես բարերար կին եմ եւ ամբողջ կյանքս բարիք եմ ցանկանում բոլորին, բայց ինձ իմ բարիքի համար դաժանություն եմ ստացել 20 տարի արդեն։ Ահա։ Ահա, ոսկե մեդալ իմ բարության համար։ Լավություն անողի գլուխը ծակ է, կարելի է ասել, գուցե նաև այս դեպքում եւ գուցե ոչ խարդախության զոհը հենց ինքն է։ Ինքը փորեց ինքն էլ ընկավ։ Ինչպես ասում են, հումորը դեռ չի փրկում, այն ուղղակիորեն թեթևացնում է տանջանքները։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար այսօր այսքանը։